ասած ես շուրթոնից էի համակրում նոա թիմը, այն ժամանակ երբ որ ուրիշ թիմեր մեի անդրես գալի, միշտ հետևում էի նոայի խաղին, ու ծնարվա դաթարին պայմանը գրել վերջացավ Արմենիայի հետ, ու իմ գործակալը առաջարկեց մի քանի տարբերակ, որոնցից ես ընտրեցի նոան, ինձ ընդհանուր դուր էր գալի այդ թիմը, այդպես պատճառով ընտրեցի նոան։ Թիմում հիանալի մթնոլորտը բոլորը համախմբված են, բոլորը ունեն նպատակ հասնել արդյունքի, եւ ես կարծում եմ ամենակարևոր բանն է թիմի մթնոլորտը, որ լավ արդյունքներ գրեցենք առաջացան։ Ինչպես բոլոր այլ թիմերում, նույնպես էլ նոայում մրցակցությունը դժվար է, բայց մրցակցությունը մեզ օգնում է, առավել եւս երիտասարդ դարպասապանների մեջ մրցակցությունը, մենք մրցակցելով ավելի ուժեղ ենք դառնում, ու ես կարծում եմ ամեն ինչ արդար մրցակցությամբ է գնում, մարզիչները որոշում են կայացնել այդ խաղը։ Իմ խաղը դող մարզիչները ավելի շատ գնահատեն, ես չեմ գնահատական տալ իմ խաղին, իսկ ուժեղ ու թույլ կողմերից ես կարծում եմ, որ ոդկով խաղը ավելի իմ ուժեղ կողմերից է, այդ օգնում է համ թիմին, համ ընդհանուր մարզիչներին որոշում կայացնելու հարցում, թիմի գրողները սկսելու առ պրեսինգի տակից դուրս գալու։ Թույլ կողմերը արդեն չեմ ասում, որ մրցակիցները չի մնա։ Իրենից ամեն օր կարելի է բան սովորել, որտեղ ինքը ավելի շատ հանդիպում հասկացրել բարձրագույն խմբում, քան ընդհանրապես ինչ-որ մեկը դիտել այդքան հանդիպում։ Մեր մարզում այն պրոցեսը ավելի շատ մոտիկացված է խաղին, ու ավելի շատ խաղային վարժություններ ենք անում, ու ընդհանուր էմոցիոնալ ֆոնը, այդ ցանկությունը ավելի է շատացել իր հետ մարզելուց, ինքնուրույն ձեզ մեզ ավելի շատ է մոտիվացնում իր օրինակով, որ մարզենք կհասնենք այդ արդյունքին։ Ինձ որ մենք ամեն խաղի համար պետք է մտնենք հաղթանակի համար ամեն խաղին, ու քանի դեռ շանսեր կան, մենք պայքարելու ենք միջի վերջ, ու կարծում եմ, որ այս թիմը, այս կոլեկտիվը կարող է հասնել արդյունքի մրցաշրջանում նույնիսկ։ Կարելի ասել մանկուց երազել եմ ազգային հավաքականում խաղալ, այդ մարզաշապիկը կրել, այդ իմ համար մեծ նպատակ է հանդիսանում, իսկ պատրաստ լինելու համար պետք է ավելի շատ խաղ անցկացնել, պետք է ամրապնդվել հիմնական կազմում, ու դրանից հետո արդեն եթե մարզիչը որոշի հնարավորություն տալ, ես կարծում եմ ամեն ինչ կանեմ, որ ամրապնդվեմ նաև հավաքականին։ Ֆուտբոլային կուրքը մի հոգի է, ինքը միշտ ես մանկուց իրան եմ նայել, Իկեր Կասիլյասն է, ես չեմ ուրիշ ավելի լավ դարպասապատ չեմ ճանաչում այս աշխարհում։ Բնականաբար բոլորն էլ ցկտում են խաղալ թոփը Իսպանիայում, Անգլիայում, Իտալիայում, բայց եթե ավելի ռեալ խոսենք, պետք է հաջորդ քայլի մասին մտածել, ես կարծում Հայաստանի առաջնությունը դժվար կլինի միանգամից գնալ այդտենց ուժեղ առաջնություն, իսկ ոնց արդեն ստացվի, կարելի ավելի մակարդակով ցածր առաջնություն գնալ, Իսպանիայի երկրորդ լիգա կամ Պորտուգալիայի երկրորդ լիգա, այդտենց եվրոպական ինչ-որ առաջնություն ավելի ոնց որ հարմար կլինի ինձ ու իմ խաղաոճին։ Երկրպագուներին կարող եմ ասել, որ մենք իրանց աջակցության կարիքը միշտ ունենք, լինում է պարտվում ենք, լինում է հաղթում ենք, բայց մենք զգում ենք իրանց աջակցությունը, ու շատ շնորհակալ եմ նրանց, որ միշտ մեր կողքին են, մենք ամեն ինչ կանենք իրանց ուրախացնելու համար։